Կներեք, հարգելի ունկնդիրներ, ես մի քիչ, ասենք, որպես մտավորական լիցք, որպես մտավորական արդեն բեռ, որ ուզում եմ ոչ թե ազատվեմ, ազատվել չի, ձեզ թեթևացնեմ այդ բեռից։ Ես թեթև եմ, ես ոչ բացատրել եմ ձեզ, ոչ հղվել կա տղամարդու, դրա ներշնչումն է։ Ու ներվերի բորբոքումն ու համբուրը զսպան, ասենք, ոնց ասեմ, որացի ձայն էլ արեր, գլանագեղձեր, զսպանակներ, չէ՞, ազդակներ, զգացմունքային, ասենք, թերի մտահաղացում, կամ ասենք, ինչ որ ոչ թե բարի, այլ արդեն չարորակերպ, նախանձ ներշնչված որևէ մեկի կողմից, որևէ մի շնչի կամ հոգու կամ ուրվական մարդկային, որ ես ի նկատի չունեմ Աստծուն։ Ամենանախանձասիրտ Աստվածը, որ ասել է Տեր Եհովան, Մովսեսի օրոք ասել է, Մովսեսը ասում է, ինչ է քո անունը։ Իսկ ինքը Մովսեսը նայում է ծառին։ Ծառը հարուցիներին գալնում, կրակի պես, կրակի մեջից խոսում, ասում է, ես չի ասում, իմ անունը հիմնականում Եհովա նշանակում է who is this։ Պետք է արդեն inside of you, անգլերեն եմ ասում, anyone, anybody։ Ասենք որ personalization-ը փոխվում է մարդու personality-ն։ Ընթացքում է, որ հասունանալու ժամանակ, ուղեղի զարգացման, կյանքի փորձ անցածի, կյանք տեսածի, տուժված կամ չտուժված են, խելոքն է կողքից է տենում ու իձ արդեն հետո մի րոպե։ So, ասում եմ, ինչ է քո անունը, Մովսեսին։ Հոգի Աստծին, հրաշագործ Աստված է, ասենց ասեմ, մեծ առումով որտեղ է Աստծո անունը, կամ հոգու առաջի, անձի, առաջի խղճմտանքների, առաջի սիրտ ունեցողի, միտք ունեցողի նախանձից իրան է։ Այդ ձեր պարոլն է դա մարդկային։ Լուբոյ ազգի։ Իրենց ազգերի մեջ էլ են նույնը անում, չեմ ասում։ Ես իմ հիմա, լավ, ինչ որ է։ Բացատրել եմ դա ասում, չեմ ուզում կրկնում։ Ասում է, իմ անունը ծառի այդ հարուցիներին ժամանակ։ Ինչպես ինչ ասում։ Ես եմ, I am, who I am։ Ես եմ, որ էի, հայերենն էլ։ Եվ ես եմ, որ կամ։ Ու տալիս է 10 պատվիրանը, Ten Commandments։ Keep it that Ten Commandments like your own. And if you bypass it even one commandment, it's not going through. There is something wrong. There's like a wall. It's not letting you go. Because you stealer. Still stealing, forget the nine. You have it. Dismiss. You're not stealing, but you killer. Again, you damaging one, 10 or once. All of then ապաշխարեք, ապաշնորհքի եկեք դե։ Այս տեխնիկայից դուք ուր պիտի փախնեք, եթե Աստծո համար անհնար երևույթ չկար հայերենով։ Հա, Աստված էլ հայերենով ամենամեծ անվանակոչությունն է, անվանակոչություն, մի անուն, որ չի կարող վանվել մարդուց։ Մարդը ձգտում է Աստծուն, ամեն ծնված է իր լեզվով։ Մեկը գադ է կոչել, մեկը, չգիտեմ, հոլի է կոչել, չգիտեմ ոնց է կոչում։ Դեր կա name-ը, the name։ Հասկանում եք։ Դրա համար դուք այդ ճահճից դուրս չեք գա, ես էլ եմ ձեր հետ ծնվել։ Հիմա ես դուրս եմ, ուզում եմ ներքուստ բացատրեմ մի քիչ էլի, ես ուղեղին զոռ եմ տվել, հետս տարակե։ Նայ, ես խոսում եմ նորմալ, reality-ով, բայց ուզում եմ ասեմ, որ ես իմ գործ առաքյարոսն է։ որ էս գործ արաքյարոց։ Խեք ասի արաքյարոց, արա, կամ խեք վերջում օցով պրծե, դպրոց, Մեսրոպ Մաշտոց, յանի օցը ինչ մոդրի էր, իմաստուն, օցին մոռացեք իմաստությունը պահեք։ Դե Հիսուսն էլ է ասել, Ձիթենյաց լեռան գլխին, սենց ասեմ, ես օրինակ եմ ասում, արմատներից եմ ձիթենի, որ ձիթենից է թեմա կդնեմ վաղը, կլսեք, ուրիշ փաստեր է խոսում, ուրիշ փաստեր, չգիտեմ, ոնց է կոչում, առաջնորդ, վարդապետ, վարժապետ եւ այլն։ Ավելի լավ է տենց ուսուցիչ կամ վերհիշացնող հին օրերը, քան թե ինչ տեր, արա հորը տակուն է, թե մորը ասում ես տեր, տեր։ Մի հատ փրճոտ գյոթի օրինակ։ Դեռ անհաս, տկար, դողացող ներքում։ Այսինքն ես գորշում եմ ստեղ, ոսկի։ Այսքանն էի կարում, այսքան խորք տվի, այսքան գիտեի։ Դա գիտելիք է, knowledge-ն է ձեր, logically knowledge-ը, history-ն, human history, oh, from beginning, from Adam and Eve, I don't know, from Adam time, Adam time, I don't know, from heaven time, I don't know, however, այդ խոսենք նման Աստված նշանակում է, God-ը չի համապատասխանում Աստծո անունի հետ։ Ամերիկացի God պետքա չասեն։ Եթե հավատացյալը կա, որ God-ի անունը փոխվել է, դառել է creator, human creator։ That's the God. Դա լավն է, that's the good։ Չէ՞։ Human creator։ Նե, holy, չէ։ The God was soul։ Soul-ին ինչ է, հոգուն ինչ եք ասում, մեկը soul է ասում, լավ է, մեղա-մեղա, ասոր չեն ասում։ Դե հելյան այնքան հորյան չնեղանա հիմարության համար, այդ հիմարությունը Ադամից է սկսել։ Հիմարությունը evaluation-ից է սկսել։ Նայ, էլ 6 օրը չեմ ասում, 7-րդ օրից հետո եմ խոսում։ Եթե իջնեմ հետ 6 օր, նայ, Աստված նշանակում աս, ասողը, որ մարդն է ասողը, խոսք ու խորհուրդ, նայ, Աստված աս, ասողը, որ ասում եք, ասում է, ասողը, աս, էդի այդ բառի իմաստն էր։ Ոնց որ սատանան բաժանեցի վանքերից, ես ասացի, չէ, երեք իմաստ մի տեղ է։ Սա ինչ է, մոխրաման, նա ով է, աշն է, խոսքի face to face կամերայով, նա ով է, սա ինչ է, տենց չենք ասել դասերը մեր դպրոցի, որ առարկային անշունչ, non-breathable, տեխնիկային ասեն սա։ Շնչավորն է նա ով է, սա ինչ է, կամ եւ այլն։ Բայց որովհետեւ չերես Ադրբեջանի տարածքից ես պետք է նշանակեն սա ով է։ Մարդիկ մը սա ով է։ Բա որ ունի սան առարկային եք ասելու non-readable։ Բա նան ուր մնաց։ Պետք է ասենք նա ինչ է, թե դա ինչ է, թե սա ինչ է, թե ինչ բան է, բանբառը։ Բանբառը մոռացանք։ Կազմում է իր անվանակոչությունը, ոխրաման է, սա ինչ բան է, ոխրաման։ Հա, ոխրաման։ Ձեր հանելուկները։ Ու սկսելու եմ հանելուկային խոսալ արդեն, որովհետև ձեր երազները, երազներ չեն, իրական տեսիլքներն են։ Ու այնտեղ էլ ավելի ահավոր հիմա այնտեղ էլ է կատաստրոֆա, ոնց որ այս աշխարհամասում ունեցել է տանային աշխարհամասում։ Ու այնտեղ էլ եկեղեցիներ են սարքել։ Էլ Հովհաննեսի վկայությունները թողեմ, տեսա Աստծու քաղաքը, ու քաղաքում Աստծո գահը, շուրջ բոլորը սրբերին, Աստծո գահին դրած է Սուրբ Գիրքը եւ այլն։ Էդի այն տեսիլքներն են, որ մենք էլ ենք էդում տենում, տուրիստ ենք էդում քնում ենք, գալիս ենք։ Մեր քրուզն է, բայց էդ էլ է հանելուկային։ Առաջ դուք զոռ եք տվել ձեր դրիմների համար։ Ինչ էր նշանակում Եգիպտոսի օրոք։ Եգիպտոսի օրոք Ջոզեֆն է եղել։ Ջոզեֆն էլ եղել է 10 աղբոր, 9 աղբոր 10-րդ աղբերը, որ գցել են հորը, հորից գնացել է ստրկություն, այդտեղից սկսել է մարգարեությունը, սովը, դզիզները, այդտեղ Ջոզեֆն է եղել, Ջոզեֆ։ Հիսուսը չէ, Ջոզեֆը։ Ոչ էլ Մովսեսը։ Then after Joseph and Moses, the Ten Commandments. Բայց այն Ջոզեֆն էլ Հիսուսի հոր անունն էլ ա եղել Ջոզեֆ։ Չէ՞։ Ճիշտ եմ, չի ասում։ Բացի դրանից Հիսուսի խաչ տանողը մարդու անունն էլ ա եղել Ջոզեֆ, որ դամբանը տվել ա իրան։ Որ չդիահերձեն, փրտեն, թափեն։ Հենց հետո էլ գիրքը ասում է Հիսուսը, ասում է Երուսաղեմից ինչքան կարող է շուտ կորի։ Գիտությունն էլ է ասում։ Ասենք Discovery Channel-ը, ասենք նրանց հետաքննությունները, հետազոտությունները, սա history-ն, human history-ն, որ Հիսուսը կոմայից դուրս գալուց հետո նրանք ապացուցել են, որ կոմա էր, որտեղ օրգանները վնասված չէր, երկու ձեռը, երկու ոտքը։ Ինչ էր մտնել մեղ։ Ուշքա գնացել է։ Նրանք կոչել են կոմա։ Եվա։ Այդ է կոմաներ։ Քանի լեզու խոսեմ, նայն։ Ինչու՞ մեր հարցը։ Աստված նշանակում Աստված, տված, տված։ Տված է forgiving. I give it for you. Աստված տված, ինչ։ Խոսքու խորհուրդ, չէ, կյանքի ուսուցում, չէ՞։ Կյանքից ուսուցում։ Որ ինչ։ Դեպի որ հիմարություն չնայենք, քախ ելնենք հիմարությունից, իմաստություն ձեռք բերենք, հարգելի լինենք, հələ մենք մեզ հաշիվ տանք, որ այս տարիքի մարդում կամ այն տարիքի երեխա վայել է կամ անվայել է կամ միանգամից այդ սերմը, որ մանկուց այդ հիմարությունը սնվել է որպես դաս ու խորհուրդ ու տենց իրար արդեն եւ այլն, աղջամուղջներ թարկ տվեք ժողովուրդ։ Համայն մարդկություն հասկանում եք, համայն լեզուներ թարկ, այսօր ինտերնետային կապով թարգմանեք։ Այն որ այբբենարան էիք բացել հիմա, онով աշ լավաշով էլ ասա A, то есть ինչ, էլ ասա B, то есть ինչ։ Էդի ես հիմա նայ, եթե ինչ-որ մի հոգի գա ձեզ հա ներշնչի, որ դուք հասկանաք, որ ասենք ձեզ էլ է տված մի գործ, որ դուք անեք, այդ առաքելություն է կոչում, չգիտեմ, առաջնորդություն է կոչում, դասընթաց, ուսմունք, գաղափար, առանց կաղապարի ու գաղափարի։ Okay։ Այն բարի սերմը, որ ցորենն ա եղել, որ ցանողները մոլախոտ են խառնել հետը, հետը եղել է անառատ եւ անառակակերպ խոսքը ուղղահայացք։ Հիմա մոլը խոտը, որ ցորենի հետ ցանվել է, էդի ձեր առակակերպն է ու անվայել անեկդոտները, օրինակները, հարաբերական, փոխհարաբերական օրինակները, մեջբերումները, այդ ամեն ինչը ձեր մտավոր բեռն է, մեղք եք ժողովուրդ։ Ինչ ազգ ուզում եք եղեք, նույնն է, նույնն է, չեք փոխվել։ Հա, ընդամենը չեք փոխվել։ Ձեր ուղեղին զոր չեք տվել, որ հասնեք ինձ։ Ինձ հասնելու համար պետք է ուղեղից զոր տաս, ընդամենը, որ նստես հետս մենախոսության։ Ընդամենը խոսք, առանց վիրավորանքի, ով որ վիրավորի, պիպ, ես ինձ զգուշացում, պիպ, ինքը վիրավորեց զգուշացում, պիպ, այն point է իջնում, point, մակարդակ, մակարդակային point, շնորհքի մակարդակային point։ Արդեն լաջի գրիտ էլ է հասնելու էդի սիգնալը։ Աստված բառը։ Դրա համար է Դոնալդ Թրամփը ասել է, որ հայկական եկեղեցի մտնեմ, որ այցելությունս էլ կարող է հերիք լինի։ Միտքս կարդացողը կարդա։ Հա, եթե Աստված այն ժամանակ ամենա նախանձասիրտ Աստվածն էր, Տեր Եհովա հոգի Աստվածը Նոյի, ասեց, ես եմ գրի, որ ես եմ ամենանախանձասիրտ Աստվածը, ասողը։ Նախանձասիրտ նշանակում է առաջին մարդը, խիղճ ու հոգի ունեցող ու միտք, ու որ ուղեղի զոռ եմ տվել։ Ես այդպես եմ պատկերացնել, մինչև այսօր։ Բայց եթե վերագրենք ճիշտ հակառակը, ձեզի վայն եք տարել է, երևի ինձ էլ։ Հասկանում եք։ Ձեր խղճմտանքները քարացել են։ Մի փիլիսոփա ասել է, մեռած է այն մարդը, որ ինքը ողջ է դեռ շնչում է եւ քայլում է եւ տեսնում է եւ շփվում է եւ քնում հելնում է ամեն օր, բայց խիղճն է մեռած ու քարացած։ Բայց ձեր աչքերն են, գիտեք, փափուկ, հա։ Փափուկ էլ թոթվա։ Հենց խղճմտանքը ձեր աչքերի մոտ, եթե չլինեն ձեր աչքերը լույս տենելով այս ամեն ինչը, կամ չգիտեմ, էլ արարչականի սկզբից մինչև վերջը, ձեր աչքերն են ձեր խղճի փայ բաժինը։ Հիմա դուք ասում եք սպերմ, հետո ասում եք սպիրտ։ Դուք հասկանում եք, որ սպերմ բառը, կներեք արտադրությունս, սպերմ բառից է գալի։ Լավ, դա Աստվածն էր, չէ՞։ Բայց God չի նշանակում Աստված։ God նշանակում է good։ Ալլահ էլ չի նշանակում Աստված։ Հասկանում եք, եթե դուք պետք է աղոթեք կամ խոսքի խնդրեք, կամ պետք է մեկը լսի, բայց պետք է իրեք իրան համապատասխան անվանակոչություն տաք, որ լսի։ Հիմա God-ը ինչ էր, մարդ, թե God-ը good-ն էր։ God-ը լավն էր մենակ։ Ու վсё, հա, այդ ձև գնահատել եք, իջում եք։ Մենք քեզ գնահատել ենք, որ դու լավն ես։ Բայց հիմարություններիդ համար ո՞վ է պատասխան տալու, դու թե ինքը։ Կամ էլ դուք իրան պետք է, դուք սպասում եք, որ ինչ-որ մի հատ ֆիզիկական հանդիպում ունենա, մոռացեք։ Ես անձամբ չեմ ուզում էդի կատարվի, ուզում եմ ինչ կանա։ Պարզ է, հոգեպես էլ մանր։ Այն մեր հաղորդություններ, վաղորդություններ, որ հոգին բաժանում ընկնում է այն աշխարհ լույսի արագությամբ։ Դերման դե ինչա կատ, ընդեն է եկեղեցի սարքել, ասում են Հովհաննեսի, ասում են, հայտնությունից հետո որ սուգույթներ դրած, ում դե խնդրում են սրբերը սուրբ քաղաքի փրտե, որ կհայտնվի մեկը, մի մարդ կծնվի, որ այս գիրքը վերցնի այս գալիս, կարդա մեզ նորմալ բացատրի, այս գրքի մեջի գրված քառյակներն ու նրանց նշանակությունները, թե որն էր կարևոր, որ պահենք, որ ունենայինք մեզ ապահով զգալու համար, որ հարգվենք, որ այս խորհուրդողն էր այդ Աստվածը որ կար, որ ինքը սենց ոնց հայտնվել էր Ադամին այն վաղ, որ ասեց երրորդ որդին կունենաս, անունը կդնես Սեթ։ Այդ երեխան էլ ծնվավ, գիրքը ասում է, Սեթը ծնվեց, Ադամը գրկեց, ասում է, նայեց Սեթին ու մտքի մեջ խորեց։ Մտքում արդեն է, դու հասկացի գիրք ես կարդում, բայց դու չես պատկերա։ Մտքի մեջ խորելով, թե Տեր Աստված, ինչքան նման է քեզ, բայց չայլայլվեք, չայլայլվեք։ Դե հիմա Ադամն էլ իր հոգուն Աստված է կանչել, հասկանում եք, այ հիմարներ։ Այդ Ադամը որ քնել է, երազ չի տեսել, երազում տեսել է դրան Աստված է կանչել։ Ու ասել է՝ իր հոգին է։ Պարզ է, պարզ չպարզվեց, լուսացավ ձեր միտքը։ Երազ չի է տեսիլքը առաջին հերթին, որ տեսնելով պետք է հավատայիք։ Դուք երազ եք դրի անունը որին, կապույտ երազ, թե երազ գործարա, թե ռելեի, թե չգիտեմ, 26 կոմիսարների, թե լամպերի, թե ինչ եք, ով եք արա դուք։ Ձեր մտածելակերպը ժուչոկ կա, Սարդոստանի այդ չիպն է, այդ Microsoft վրա, Microsoft ով եք աշխատում, միկրո hardware-ով, տոմատի սոկ չէ, կամ յուղ, կամ W4 չէ։ Հասկանում եք դուք տրամաբառել է ինչ ա։ Տրամադատելն էլ, դատելը լոջիկ գիրին էր տված։ Դատելը չէր տվել, որ մարդուն տանեք դատի, դատաստանի։ Մարդուն չէր տվել, որ փորձության տանեք, ինչ որ ինքը սենց արեց, արի տանենք դատաստանի։ Իջնենք վրան, խի արի էդ երա։ Օրինակ, դուք այդ եք արել։ Մինչև այսօր նույն եք մնացել։ Ասես դա։ Նայ առայժմ, այսքանը խոսանք հետո, առայժմ։ Առայժմ ժողովուրդ, բարեկամներ։ Բարեկամ չի նշանակում հորեղբորս տղեն կամ հորքուրիս, մորքուրիս կամ չգիտեմ, աղբերս մի ծնողների։ Բարեկամ բոլորը պետք է լինեն, բարին կամենան։ Դուք պիոներական դարաշրջանը մեկը բոլորի համար, բոլորը մեկի։ Էն անասուն Լենինը անասուն չի։ Բայց էլա ում հետևից չեն խոսում, ում չեն ծաղրում։ Կամ որ, բայց այսօր ես ձեր լրջով եմ խոսում։ Լրջով ու գահաբարապես դուք բրջով ես մենակ։ Գահաբարապես խոսք խորատ, հա, խորհուրդ։ Խորհուրդ կտաս իմ խորհրդից ավելի, իմ մտածելակերպից ավելի ճիշտ ելք կտաս, փազլը հավաքելու ձև ցույց կտաս այդ երկյանքի գրքի կամ օրինակները բերելու կամ մտածելակերպի կընդունում եմ։ Չեմ ասի չեմ ընդունում։ Ասեմ, այս պահին դու ավելի խորիմաստ ես մտածում կամ ավելի ապահով, ավելի կոնկրետ, ավելի անշառ կամ ավելի հաճելի, քան թե ես։ Այդ օրինակները ես իրենց կվերցնեմ, ինչ կլինի։ Էն էլ ասող, ես էլ եմ, բախի ա Հիսուս ասե, ամեն ասողի բերանից ելած խոսքով ա մարդ կշտարում։ Չեղավ Աստված։ Դու տեսնում ես, որ հայերենում ա մենակ համընկնում մարդու հետ։ Օդը խոսում ա, չէ։ Թե խոսացել է, թե այսօր է խոսա։ Շունը խոսում ա, որ օդը խոսա։ Հավը խոսում ա։ Ձեր Հովհաննես Թումբանյանը բանասարկու, բանաստեղծ։ Դու գիտես, որ սատանային անունը փոխեցին, կոչեցին Ներ։ Սատանան Ներն է, կոչեցին Ներ, Ն, Ր, որ ներվեր բառից է կազմված։ Մարդկային մարմինն ես, արա դու, արա դու շնչավոր ես։ Ամեն մի շնչավորն էլ ներվ ունի, էդի մկաններ, մասներ, գիտակցությանը չափի աստիճանի զորությունն է կամ տկարությունը։ Հասկանում եք, էդի բնազդաբար ա ալնում։ Մարդարա բնազդաբար։ Չտիրապետի ջան, թե անտիրապետի լինի։ Կա լիքն է, բայց լսեք, ներ բանասարկու, բանասարկու եւ սատանա, խի բանասարկու, արա, եթե Հովհաննես Մկրտչին բանբառի համար ամբողջ գրքի էջերն է կերցրել։ Անցել ենք այդ դասը։ Ամբողջ գրքի էջերը գիրքը գրում է, որ Հովհաննես Մկրտչին ջանին էլի կերցրին։ Բան բառի համար խի ես գրել բանը։ Բանը ինչ ա, նա չի ֆայմել էլ ասի, արա բանը անուն անվանումներն են առարկա ամեն ինչի։ Նե, դուք այսօր ելույթ եք ունենում, ելույթի մեջ ամեն մեկը խոսում է, դաժե մինչև հայերենով։ Մինչև Փաշինյանը, մինչև որևէ մի անձ, որևէ մի բանով է խոսում, շատ բաներ։ Շատ բաներ չի, շատ երևույթներ, այսինքն որ տեսնում եք արդեն։ Աշխարհի վերջը ոնց էր գալու, երբ որ լսեք պատերազմի ձայներ, իմացեք վերջն է։ Բայց աշխարհի չէ, ամեն մարդ ունի ներքին եւ արտաքին աշխարհներ խի կոչե, մտածելակերպի շուրջ։ Լվոյ տեսիլքներն էլ որ երազ է կոչում, սոնը ձեր։ Չեք էլ հանելուկային կերպով վերահանում, թեկուզ ձեր մեջից է որ մի քնե թողի ձեզ, մի խորհուրդ էլ ինքը վեկալի գնա, այդ ճնշումի տակ տեսածից կամ անցածից, հասկանում եք։ Նաև առայժմ այսքանը։ Հիմա դուք բանասարկու բանաստեղծներ, որ դուք սատանային կոչել եք բանասարկու, ու երեխաների դասագրքերը բանաստեղծներ, բանաստեղծների հոր հիմնվածքներն են, հոր հիմնվածներն են, հին։ Պարզ է։ Հիմա ինչ եղավ, չեղավ, որ Բոնի Էմը երգում էր մենք բոլորը սատանաներ ենք։ Բռնած չեք գալու, մի եկեք արդեն, դե չի։ Էդի կոչ, էդի սատանա բառը, որ ասեմ ես սատանան եմ, դու իմ Աստված։ Դե ես ասել եմ, ես քո ծառան եմ, բայց հիմա նայ, սատանա որ քեզ մարդ լինելով սատանու տեղ դնես քեզ, ներքուստ քեզ խորհուրդ տվողին բարձրացնես, Բայց ես սատանայի տեղը չեմ դնում ինձ։ Ես ասում եմ, ես ընդամենը մարդ արարվածն եմ քո։ Եվ ես քեզ բացատրում եմ, թե ինչ է նշանակում սատանայի բառի իմաստը, foundation-ը, what the meanings, the condition of the status of meanings for world, transcribed like a leashed by some initial of alpha words, right? Հենց այդ creation-ը պետք է անեիք։ Every nation world language-ներով, after Babel no matter։ Շունչ, շնչում, հա։ Կապ չունի Chinese-ը, Ճապոնը, թուրքը, հայը, ռուսը, ուկրաինացիը, ամերիկացիը, Մեքսիկա։ Չգիտեմ, ախպեր, ինչքան ազգ կա, արա դուք, եթե իրավունք չունի մեկը շանը ծեծի, այն շանը, որ կծեց մեկին, առաջը չեն գիտե ինչ են անում, ջուլում են։ Որ գելի փայա, հաստած, հաստած էլնի կծի։ Առաջ, բայց դա մարդկանց մտածելակերպն է եղել, հիմա փոխվել է։ Բա դուք եք նույնը մնացել։ Չի հասկացամ, շան դեմ, շանը պաշտպանեք, հերոյն եք շան, այն որ կծել է, այն գազանացածին արդեն, որ է մի մարդու, որ ասենք մենք քացով տա բերին այդ վախ։ Շանը խիղճի։ Օրինակ։ Բայց որ տենաց երկուքի կռիվ են անում, փախնելով գիտես են կամ գյոթ։ Չես ասարա մի կռվեք, ամոթ չի արա։ Ինչ ունեք կիսելու իրար հետ, արա։ Այ գանդորներ, ձեզ մի որովայն չի ծնել, արա։ Մի մոր որովայն, արա, ի գյոթ։ Մեղա, մեղա։